Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում Նոյյան Տապանն է։ Տաղավարում հյուրընկալել եմ Արցախի Ռամկավար Ազատական Կուսակցության նախագահ, քաղաքագետ, Արցախի Հանրապետության նախագահի նախկին խորհրդական Բարդուղ Գալստյանին։ Բարև ձեզ, պարոն Գալստյան, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Ուզում եմ առանձնանալ, թե ինչ է կատարվում Արցախում։ Հուլիսի 23-ին ադրբեջանական զինուժը կրակ է բացել Սարուշեն գյուղի տարածքում աշխատող կոմբայնի ուղղությամբ, բարեբախտաբար զոհեր չկան հայկական կողմից։ Գուրգեն Ներսիսյանը, պետական նախարար, նշել էր, որ Ադրբեջանի զունականանետ է կիրառել Սարուշենու և այդ իրականությունը պետք է տեսնի միջազգային հանրությունը։ Թե միջազգային հանրությունը որ տեսնի, ինչ պետք է արձանագրի, խոսքը 60 մմ ականանետերի մասին է։ Արայք Հարությունյանը հուլիսի 17-ից միացավ նստացույցին, երբ Արայք Հարությունյանը հայտարարեց, որ մեկ շաբաթից հետո անցնելու ենք ավելի կոշտ գործողությունների, մեկ շաբաթը լրանում է փաստորեն վաղը առավոտյան կամ կեսօրին։ Հասկանանք, թե ինչ պետք է անի Արայք Հարությունյանը, միջև Արայք նույնը Արայք Հարությունյանը հայտարարում էր, որ կոչերը ոչինչ չեն անում, միջազգային հանրությունը միայն կոչերով դիմում է, բայց այդ կոչերից կարծես թե արդյունք չկա։ Դրան զուգահեռ համաժողով է կազմակերպում Շուշիում Ալիևը եւ հայտարարում է, որ այդ Շուշիում է կազմակերպել այն պատճառով, որ դա Ադրբեջանի մեծ հաղթանակի վերականգնման եզարգացման խորհրդանիշն է։ Իրավիճակը Արցախում վաղը կլրանա 7 օր, ընդ որում Գուրգեն Ներսյանը հայտարարում էր, որ կարող է այնպիսի իրավիճակ ստեղծել, որ 7 օրին էլ չհասնի նախագահի այդ հայտարարությունից հետո ժամանակահատվածը։ Ամեն դեպքում ինչ է սպասվում եւ ինչպես է գնահատում այս իրավիճակը, գնալ նստացույցի, թե կոնկրետ գործողությունների պետք է անցներ երկրի նախագահը։ Նախ միջև քաղաքական ենթատեքստին անդրադառնալը փորձեմ մի հակիրճ ներկայացնել Արցախի իրավիճակն այսօր, սոցիալ-տնտեսական իրավիճակը, որը մեղմ ասած գնալով դառնում է փակուղային, սարսափելի, քանի որ ծնողներս են այնտեղ, ընկերներս, կուսակցական ընկերները, որը մի քանի անգամ կապի մեջ եմ եւ նկատելի է, որ ծայրահեղ ծանր է դառնում վիճակը հիմնականում հումանիտար տեսանկյունից, սննդի տեղափոխման եւ խանութներն ամբողջությամբ դատարկ են, գոյություն չունեն սպասարկման ոլորտների հիմնական մասը, որոնք սպասարկում էին թե քաղաքային եւ գյուղական բնակավայրերին, ինչ վերաբերվում է գործողություններին, նախ իմ համար անհասկանալի է, նույնիսկ զայրանալու չափ անհասկանալի, թե ինչ են անում Արցախի իշխանությունները։ Նախ ասեմ, որ վերջի հավաքները, որը տեղի ունեցավ Արցախում, տարբերվում էր նախորդ Ռուբեն Վարդանյանի կազմակերպած արեստական արեստացին հավաքներից նրանով, որ սկսվեց ինքնաբուխ ժողովրդական շարժման հիմքերով, կարծես թե, որի կազմակերպիչների անունները չեմ ուզում բարձրացնել, պարզապես իսկապես սկզբնական շրջանում դա ժողովրդական բնույթ էր կրում, թե անհասկանալի պատճառներով հետո իշխանությունը փորձեց այն վերցնել իր ձեռքը, հիմնական նպատակի չեղելու, հիմնական գործողությունների պլանը ձախողելու եւ չգիտես ինչու նստացույց։ Ում են, այսինքն ինչ է նշանակում հանրապետության նախագահը եւ պետնախարարը, որոնք պետք է լինեին այդ process-ների կազմակերպիչն ու իրականացնողը, կոորդինացիոն գործողությունների պրոյեկտորը, այսպես ասած, նստացույց են անում։ Նստացույց անում են ընդհանրապես ընդդիմադիր գործիչները, նստացույց անում են մշակութային գործիչները, հեղինակություններ ունեցող, որոնք ձայն բարձրացնեն իշխանության համար։ Հիմա Արայք Հարությունյանը ում դեմ է նստել եւ ում համար է այդ նստացույցն անում, անհասկանալի է։ Ու ցավալին է լայն է, որ Հայաստանից, Հայաստանի իշխանությունների կողմից որևէ լուրջ արձագանք այդ գործողություններին չկան, ոչ դրական, ոչ բացասական։ Չգիտեմ 7 օր ինչը նկատի ունեն եւ 7 օր հետո ինչ պետք է անեն, դա նրանց պլանն է կարծում եմ, բայց անհասկանալի է 7 օր նստել սպասել ինչին։ Շատ լավ ծանոթ ենք, որ 2 տարի եւ ավել միջազգային հանրությունը ընդամենը հանդես է գալիս կոչերով, եվրոպական դատարաններում, Հաղագայի դատարանում եւ այլն վճիռներով, անհետևանք վճիռներով, որոնք որևէ գործողություններ որպես այդպեսին չեն ներկայացնում իրենցից, հետեւաբար գործողությունների հիմնական process-ը ընկնում է Արցախի իշխանությունների եւ Արցախի ժողովրդի վրա, որը
բնականաբար չենք տեսնում։ Այսինքն փորձում են ամեն ինչ անել, որպեսզի չնեղացնեն, չվիրավորեն ռուսական կոնտինգենտին, որը հիմնական կներեք իհարկե չարիքն է դարձել այսօրվա այս իրավիճակի։ Բնականաբար Ալիևը հաղթած լինելով եւ մեծ հնարավորություններ ունենալով հարաբերվել ռուսական իշխանությունների հետ, Ռուսաստանի իշխանությունների հետ, կարողանում է ինչ ուզել անել եւ Շուշիում հավաք կազմակերպել, եւ չենք զարմանա, որ մի օր էլ որոշի Իվանյանում, Խոջալույում կամ Ստեփանակերտում հավաք կազմակերպի, ցավոք, որովհետև նա անպատասխան է մնում իր բոլոր գործողություններում։ Ինչ պետք է անեն Արցախի իշխանությունները, գործողությունների պլան մշակեն, ժողովրդին ուղղորդեն այդ գործողություններին, որը կամ կբերի դրական արդյունքի, կամ վերջնականապես հասկանանք, որ անելիք չկա։ Այսինքն ուղղակի նստել վրանում եւ սպասել, որ Միացյալ Նահանգները, չգիտեմ, կամ եվրոպական երկրները փորձելու են մեծ աջակցություն ցույց տալ, մեղմ ասած ծիծաղելի այն դեպքում, երբ որ նրանց ամեն երկրորդ խոսքը ռուսական կոնտինգենտի պաշտպանությունն է, ռուսական խաղապահ առաքելությունը արդարացնելն է։ Տեսեք, դուք ասում եք, փորձեցին շեղել այդ ինքնաբուխ համաժողովրդական շարժումը, որը սկսվեց։ Իսկ ով է կանգնած Արայիկ Հարությունյանի մեջքին, կամ ով է թելադրում, մտածում եք, որ դա ռուսական կողմի միջամտությամբ է այս ամենը արվում։ Ցավոք, այս ամենը նոր չէ, այս ամենը սկսվեց 20 թվականի Արցախի համապետական ընտրություններով, երբ նախկին ներկայացուցիչները, նախկինի կարկառուն դեմքերը նոր շապիկներ հակած, նորի շապիկներ հակած, Հայաստանի նոր իշխանությունների, կներեք ոչ հայերեն բառից համար, դաբրոյով նորից եկան իշխանություն, բայց մնացին նախկինի ազդեցության տակ, նախկինի ազդեցության ոլորտում եւ նույն ձեւով շարունակվում են։ Ովքեր են հետեւում կանգնած, բնականաբար բոլոր թելերով կապված են 5-րդ Չարասյան, թե Հայաստանում, թե Արցախում գործող 5-րդ Չարասյանի հետ, նախկին իշխանությունների հետ, որոնք հիմնականում դեր թելադրող դեր ունեն եւ մեծ ազդեցություն ունեն եւ Արցախում, եւ Արցախի ժողովրդի հոգեբանության վրա, եւ բնականաբար գործող իշխանությունների Արցախում։ Տեսեք, Ալիևը ավելի կոշտ է արձագանքում եւ ավելի արագ է քայլերը իր ավելի կազմակերպված, քան այդ, ինչպես դուք եք ասում, 7-որ գնացին նստեցին վրանում, 7-որ նստեցին 7 ամիս շրջափակումից հետո։ 7 ամիս շրջափակումից առաջ նախ-առաջինը պետք էր հասկանալ, որ հնարավոր է նման տարբերակ եւս, հնարավոր է նման բարկած, որին ականատես եղանք մեկ, ավելի շուտ քան սպասելի էր, եւ այդ 7 ամիս սպասելուց դեռ 7 ամիս առաջ եւ 17 ամիս առաջ մեծ հնարավորություններ կար սննդի բավականին մեծ պաշար կուտակելու, արևային էլեկտրակայաններ, արևային մարտկոցներով, արևային կայաններով էներգետիկ ճգնաժամը մեղմելու, հնարավորություն կար ստեղծել այնպիսի տնտեսվարման մեխանիզմներ այդ 1.5-2 տարիներին, որոնք հնարավորություն կտային այսօր անհամեմատ ավելի լավ վիճակում բերել ժողովրդին, հնարավորություն կտային այդ գործողությունները կարող էին նաև ուղղվածներ լուրջ ճանապարհաշինական թունելային շինարարության ընթացքին, որը ցավոք մենք չտեսանք, եւ այսօր նստել ու ողբաձայն կոչեր անել եւ սպասել, որ աշխարհը պետք է գրկաբաց ընդունի եւ իր բոլոր քաղաքական նպատակները եւ գործընթացները թողելով ուղղվել Արցախ եւ փրկել Արցախի ժողովրդին, մեղմ ասած դա միամտություն է։ Այսինքն պարոն Գալստյան, կարող ենք արձանագրել, որ իշխանության անգործության հետևանքով է այսօր Արցախը այս վիճակում, հենց Արցախի իշխանության մասին է խոսքը, որտեղ Հայաստանից ամեն դեպքում ֆինանսական միջոցները միշտ ուղղորդվել են, այնպես չի եղել, որ Արցախը այդ հարցում մենակ է մնացել։ Շինարարությունները, ամեն դեպքում դեղորայքի մատակարարում եւ այլն, միշտ էլ Հայաստանը այդ ամենում օգնել է Արցախին։ Ցավոք, այդ օգնությունը նպատակային չի եղել, որի մեղքի հիմնական բաժինն ընկնում է նաեւ Հայաստանի իշխանությունների վրա, որովհետեւ չի կարելի ուղղակի գումարներ տրամադրել եւ չհետապնդել այդ գումարների ծախսման նպատակայնությունն ու արդյունավետությունը։ Դա եւս մեղմ հանցագործության մի մաս է, որի պատասխանատուն նորից եմ կրկնում Հայաստանի իշխանություններն են։ Ինչ վերաբերում է Արցախի իշխանություններին, այո, այդ գումարները ոչ նպատակային ծախսելու արդյունք է նաև այսօրվա ստեղծված իրավիճակը Արցախում։ Եվ ինչքան էլ այսօր թող Հայաստանում հավաքված Արցախի փրկիչները, ճակերտավոր ասած, հորջորջեն Հայաստանի իշխանությունների բացական գծերը, հիմնական մեղավորությունը, հիմնական խնդիրը դրվում է Արցախի իշխանությունների վրա, որոնք տարիներ շարունակ, այդ թվում եւ պատերազմից հետո 2-3 տարի, ստանալով Հայաստանից հսկայական գումարներ, բարձր աշխատավարձով վարձատրվելով,
ոչինչ չանելով միայն մեղադրել են Հայաստանի իշխանություններին, միայն քննադատել են երկրի վարչապետին, միայն վարկաբեկել են Հայաստանի ժողովրդին, չգիտես ինչու, միշտ մտածելով, որ պարտավոր են, պարտք են եւ իրենց համար իրենք ոչինչ չպետք է անեն, բայց Հայաստանի ժողովուրդը պարտավոր է եւ մասնակցելու, եւ պաշտպանելու, եւ զոհվելու, բայց իրենք պարտավոր են, նրանք միայն պետք է ապահով ապրեն եւ ոչինչ չանեն։ Այս հոգեբանությունը, այս քաղաքականությունը բերել է այս վիճակի։ Անկախ նրանից Ադրբեջանն ինչ գործողությունների պլան էր մշակել, ինչ գործողությունների պլանով է այսօր առաջնորդվում, համենայն դեպս Ադրբեջանը ցավոք անում է այն, ինչ որ մտածում է անել։ Մենք որևէ անգամ գոնե այս 3 տարիներին չենք կարողացել այն, ինչը մեզ պետք էր կամ ինչը կարելի էր անել։ Դուք որպես քաղաքական ուժ վաղը ինչ ակնկալիքներ ունեք նախագահի հայտարարությունից եւ ունեք որոշակի առաջարկներ, որ կարողանաք այդ պահին կողմնորոշվել, համախմբվել, թե պարզապես պետք է նստելու սպասել, տեսնել Արայիկ Հարությունյանը վաղը ինչ է հայտարարում, նոր որից հետո։ Իմ պատկերացմամբ Արցախի այս պահի ճգնաժամային վիճակի մեղման առաջին գործը պետք է լինի իշխանությունների հեռանալը արենայից, թողել, որ ժողովուրդը ինքնադրսևորման գնա, ինքնակառավարման մեխանիզմով փորձի իր ճանապարհն ինքը գտնել։ Օրինակ, այսինքն վաղը պետք է հրաժարականի մասին հայտարարի։ Չէ, նախագահի հրաժարականի մասին չի, իշխանության հրաժարականի։ Պարզապես այդ շարժումը թողնել ժողովրդին, այլ ոչ թե փորձել ղեկավարել, ավելի ճիշտ շեղել շարժումը։ Օրինակ, պլան կար, խոսակցական տիրույթում կար պլան, որ պետք է գնալ դեպի Հակարիի կամուրջ եւ այնտեղ ադրբեջանցիների հետ բանակցություններ վարել, ճանապարհը, հումանիտար ճանապարհը բացելու համար, որը չգիտես ինչու չի իրականացվում։ Խոսակցություն կար ռուսական կոնտինգենտին սեղմելու, փորձելու նրանց ունեցած հնարավորությունները օգտագործել մեր շահերին։ Ցավոք, դա նույնպես տեղի չունեցավ, որը կարծում եմ իշխանությունների մեղմ ասած բարի գործի արդյունքն է։ Այսինքն բաղվա համար դուք ոչ մի կոնկրետ քայլեր, գոնե հույս ունեք, որ կթողնեն։ Իսկ ինչ կտա այդ շարժումը, եթե նախագահը հեռանա նստածույցից եւ թողնի ժողովուրդը ինքը որոշի։ Այսինքն այնինչ որ դուք ասացիք, որ այդ երկու տարբերակները կա, հնարավոր է դա հենց ժողովուրդը ինքը կազմակերպի։ Հնարավոր է կազմակերպել, ցավոք Արցախի ժողովրդին 30 տարի եւ ավել կապել են իշխանություններին, պետական լծակների օգտագործմամբ սարքել են ղեկավարելի, որը ցույց է տալիս այս հավաքները։ Երբ որ ժողովրդական շարժում է լինում եւ ժողովուրդը ուզում է ոտքի կանգնել, բայց շատ անհամեմատ ավելի քիչ մարդ է հավաքվում, չգիտես ինչու, երբ որ իշխանությունը խառնվում է գործին, բոլոր շրջաններից, բոլոր պետական հիմնարկներից սկսում են մարդիկ հավաքվել, որը ժողովրդական շարժման իմաստը կորցնում է։ Այսինքն ժողովուրդը ինքը, ինչպես 88 թվականին ձևավորեց շարժում, գտավ իր առաջնորդներին եւ փորձեց Արցախը դուրս բերել այդ վիճակից, նույնը պետք է լինի այսօր։ Քանի դեռ իշխանությունները, ռուսական կողմից ղեկավարվող եւ ուղղորդվող իշխանությունները փորձելու են ղեկավարել այդ շարժումը, որևէ լուրջ բան ակնկալել կներեք, ես չեմ կարող։ Վերջին շրջանում լսեցի Հանրապետության երկրորդ դեմքին, ազգային ժողովի նախագահին, որը բարձրաձայնում էր, որ ադրբեջանցների հետ նրանք հազարամյակներով են ապրել, իբր թե ադրբեջանցիները այդ տարածքում հազարամյակներ կան, լինելով մասնագիտությամբ կարծեմ պատմաբան, հազարամյակներով ադրբեջանցների հետ հարաբերվել են եւ այսօր էլ պատրաստ են հարաբերվելու։ Եթե կա այդ խնդիրը, ինչու են անիմաստ մեղադրում Հայաստանի իշխանություններին կամ ժողովրդին։ Ուզում եք հարաբերվել, խնդիրն ինչու՞ն է, ձեր ինչին է պետք։ Մանավանդ երբ որ անդադար ասում են Բաքուն եւ Ստեփանակերտը պետք է ընդդեմ են խոսում։ Իհարկե, եթե այդպես է ձեր դիրքորոշումը, եթե դա ուղղակի ոչ adekvat խոսքի արդյունք չէ, այլ իսկապես լուրջ մոտեցում է, հետևաբար ի՞նչն է խանգարում, փակ պահել Լաչինի միջանցքը, չհաղորդակցվել Լաչինի միջանցքով, բացել Աղդամի ճանապարհը եւ ադրբեջանցիների հետ շատ լավ առևտուր անելով սիրով ապրել։ Ի՞նչն է խանգարում դրան։ Այսինքն Ալիևը հսկայական գումարներ է ծախսում հակահայկական քարոզարշավ իրականացնելու, խորհրդարանում հսկայական գումարներ է ծախսում։ Իհարկե, ի՞նչ ասես ասելու, իսկ Արցախի Հանրապետության քաղաքական երկրորդ դեմքը հայտարարում է, որ շատ նորմալ է եւ մենք կարող ենք
Հավասարը կողքի հարևանները ապրել։ Եթե նման ձևով եք մտածում, ինչու եք թշնամանք սերմանում հայ ժողովրդի երկու հատվածների մեջ։ Բացեք ճանապարհ Աղդամի, ապրեք ոնց ուզում եք, եթե այդպես եք գտնում, բայց ես չեմ կարծում, որ Ղարաբաղի բնակչության զգալի մասը կիսում է այդ կարծիքը, եւ դա շատ ցավալի երևույթ է, որ անպատասխան է մնում թե Արցախի նախագահի կողմից, թե Հայաստանի իշխանությունների կողմից նման հիմար արտահայտությանը չարձագանքելը։ Տեսեք, իրավիճակը փաստորեն շատ իրոք ցավալի է, արդեն կան ուշաթափում են մարդիկ հերթերում, տեսանք տարեց տղամարդու հացի հերթում, երեխաների վերջի այս երկու երեխաների մահը արձանագրվեց, չծնված երեխայի մահը արձանագրվեց, լավ, ինչքան կարող են արցախցիները այս իրավիճակը հանդուրժել, եթե վաղը կոնկրետ քայլեր չլինեն կամ ենթադրենք Արայիկ Հարությունյանը հեռանաշարժումից եւ նորից գնա իր կաբինետում նստի, հետո ինչ է լինելու։ Միակ ճանապարհը այս պահին ոչ թե Արցախի կարգավիճակի, ոչ թե Արցախի միջազգային ճանաչման եւ հարցն է եւ նման հարցեր են, այլ ամենակարևորը այս պահին հումանիտար ճգնաժամի հաղթահարումն է։ Իմ կարծիքով դրանում մեծ մասնակցություն պետք է ունենա Հայաստանի իշխանությունները եւ իր գործողություններով թույլ չտալով Հայաստանում գործող այս խունտային, ռուսական խունտային, հայկական ազգանուններով ռուսական գործակալներին նման լայն տարածում գտնել, ինչպես կարծեմ այսօր ինչ որ միտինգներ են կազմակերպում, փողոցներ են փակում, այսինքն դուք պատկերացրեք, Հայաստանում փողոց են փակում Լաչինի միջանցքը բացելու համար։ Մի անեկդոտ, եթե կարելի է զուգահեռ անցկացնեմ անեկդոտով, մի ծալապակաս հրապարակում երեկոյան կողմ ինչ որ բան է փնտրում, մոտենում է ոստիկանը, հարցնում է, բան է կորցրել, այո, այս տարածքում եք կորցրել, ոչ, մեր հայաթում, մեր թաղում եմ կորցրել, ասում եմ, իսկ ինչու եք այստեղ ման գալիս, ասում եմ, մեր հայաթում դեռ մութ է, արդեն մութ է, հիմա նույն իրավիճակն է, այսինքն մարդիկ, որոնք էականորեն կապ չունեն Արցախի հետ, տրամաբանորեն կապ չունեն Արցախի հետ, չգիտես ինչու Երևանի փողոցները փակելով բացում են Արցախի ճանապարհը, ես դրա տրամաբանությունը իսկապես չեմ կարողանում հասկանալ։ Տեսեք, օրեր առաջ նաև, որքանով եթե չեմ սխալվում, արցախցի կանայք շարժվեցին դեպի Հակարի կամուրջ եւ օթակայան շարժվեցին։ Օթակայան սկզբի շարժվեցին, ամեն դեպքում կանայք այդ նախաձեռնությունը վերցրեցին իրենց վրա եւ փորձեցին շարժվել եւ փորձեցին հասնել եւ ցույց տալ աշխարհին, որ այսքան տարածությունը մենք կարողանում ենք անցնել, բայց մնացածը արդեն ոչ։ Նորից կրկնեմ, այս ամենի մեղավորը նորից Արցախի իշխանություններն են, շեղելու, խեղելու հիմնական նպատակները, որոնք կարող են ինքնակազմակերպման եղանակով իրականացնել Արցախի հանրությունը, այդ թվում եւ Արցախի կանայք, որոնք իսկապես շատ ավելի գրագետ եւ ավելի գեղեցիկ կկարողանան։ Ընդ որում իմ ասած, արցախցի կանայք այստեղից, Հայաստանում ապրող, Հայաստանում մնացած արցախցի կանանց մասին էր խոսքը։ Ցավոք, Հայաստանում ապրող կանայք, արցախցի կանայք հիմնականում ուղղորդվում են նախկին իշխանությունների քաղաքականությամբ, որն իր հետ բերում է շատ ավելի բացական հետևանքների, բերում է հակասության Հայաստանում ապրող հայ ժողովրդի եւ այն Արցախից տեղահանված հայ ժողովրդի մեջ, որը ամենամեծ խնդիրներից մեկն է, որը պետք է հարթվի, չի կարելի անընդհատ քաղաքական լարի վրա բերել մարդկանց բախման, որը ամենացավալի կողմն է մեր ազգային գիտակցության։ Տեսեք, արցախցիները, օրինակ պետնախարար Գուրգեն Ներսյանը կարծես թե դժգոհություն էր հայտնում հայաստանյան իշխանությունների կողմից արվող աշխատանքներին եւ մի անգամ էլ հայտարարության մեջ նշեց, որ եթե Նիկոլ Փաշինյանը չասեր, որ Արցախը Ադրբեջանի մաս է, հնարավոր է մեր գործողությունները ավելի մատչելի կլինեին։ Այդ հայտարարությունները անելուց առաջ պետք է փոքրինչ հետադարձ հայացք նետել, հասկանալու համար, որ շատ խոսակցական է դարձել Արցախում, որ այ եթե Փաշինյանը Եվրոմիությունում չհայտարարել, որ Արցախը մաս է կամ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջությունը, նշաձողն է իջեցրել, ռուսական խաղապահները, ռուսական ուժերը իրենց ֆունկցիան կիրականացնեին, բայց փորձենք հասկանալ, ինչ ասեց 20 թվականին Վլադիմիր, իրենց սիրած Վլադիմիր Վլադիմիրովիչը, այսպես ասած, հայտարարեց, որ եւ Ղարաբաղը եւ հարակից բոլոր տարածքները
պատկանում են Ադրբեջանին եւ Ադրբեջանի անբաժանելի մասին։ Մեր փրկիչը Ռուսաստանի ղեկավարը, իրենց փրկիչը Ռուսաստանի ղեկավարի հայտարարություններ եւ դա ոչ մի նշանակություն չունի այսօր Հայաստանի իշխանության դիրքորոշման հետ։ Այսօրվա ճգնաժամի վերացումը հնարավորին չափ կարգավորում է այս հարցի հայտարարությունների, չստորագրված հայտարարությունների հետ կապելը, մեղմ ասած, ընդամենը ցեղ շպրտել է։ Պարոն Գալստյան, դուրս գանք կարճատև գովազդային դաթարի, հարգելի հայրենակիցներ, հետևեք, քիչ անց կվերադառնանք տաղավար եւ շարունակենք մեր հարցազրույցը։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Եթե ջրի խողովակի վթարը տեղի ունեցել, կեղտաջրերի կամ հեղեղաջրերի հեռացման խնդիր ունեք, օգնության կգա Hybrid Systems ընկերության արտադրած Clear Sarkը։ Մեկ խողովակը շարունակաբար հավաքում է, իսկ մյուսը դուրս է մղում ցանկացած հեղուկ կամ մինչև 5 սանտիմետր մեծության այլ նյութեր։ Clear-ի աշխատանքն ապահովում են վակուումային շարժիչը եւ սենսորները, իսկ թափանցիկ խողովակներում պարզ երևում է, թե ինչպես է ջուրը հավաքվում եւ դուրս մղվում։ Սարքն աշխատում է հոսանքով, այն կարելի է պատվիրել այցելելով clearsusa.com կայքեջը։ Կեղտաջրերը եւ հեղեղաջրերը հեռացնող նոր սարք Clears, մաքրման շտապ օգնություն։ Բարև ձեզ, ես Մամվել եմ Հակոբյան 44-րդ պատերազմի մասնակից։ Ես առաջի կարգի հաշման դամեմ ու վերջի 6 ամիսներում ես բուժում եմ ստանում Հունաստանում, տարել եմ մի քանի վիրահատություն եւ վերականգնողական բուժում։ Դա բոլորը վճարում էր պետությունը, բայց հիմա Հայաստանը հրաժարվում է շարունակել իմ ֆինանսավորումը, ու ես ունեմ ձեր կարիքը։ Ինձ հետագա 4 ամսով բուժման եւ մի քանի վիրահատության համար անհրաժեշտ է 51,200 եվրո։ Խնդրում եմ ուշադիր լինել իմ խնդրին։ Հարգելի հայրենակիցներ, Նոյյան Տապանը կրկին եթերում է։ Ես ուզում եմ նաև անդրադառնանք փաստորեն վաղը լինելու է Արայիկ Հարությունյանի հետական հայտարարությունը, թե ինչ գործողությունների է անցնում Արցախի նախագահը։ Վաղը, որքան էլ որ զուգադիպություն է, թե համընկնում է կամ նախորոք պայմանավորվածություն է, չեմ կարող ասել, նաև լինելու է Նիկոլ Փաշինյանի հերթական ասուլիսը։ Ինչ որ կապ տեսնում եք այս ամենի հետ կապված։ Ենթադրաբար, այո, որովհետև դա ուղղակի զուգատիպություն համարել չեմ կարող, բնականաբար ինչ էլ որ լինի, ինչ հայտարարությամբ էլ հանդես գա Արցախի իշխանությունները, համաձայնեցվածության ինչ որ եզրեր կան, որը տրամաբանական է, որովհետև սնուցող ուղակը դեռ մնում է Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի պետբյուջեի հնարավորություններն են թույլ տալիս Արցախին մինչ օրս գոնե շնչելու եւ մարդկանց, որոնք այնտեղ ոչինչ չանելու համար բավականին մեծ աշխատավարձ ստանալով կարողանում են հակապետական, հակազգային, թվացial հակաքպեական կամ հականիկոլական հայտարարություններով հանդես գալ։ Կարծում եմ, որ սա ուղղակի զուգատիպություն չէ, բայց որևէ լուրջ ակնկալիք ունենալ կոնկրետ Արայիկ Հարությունյանի վաղվա հայտարարության հետ կապված ես չունեմ,
որովհետև գործողությունների պլանը պետք է մշակվեր դեռ 20 թվականին։ Բայց իրենք ասում են, չէ՞, որ այն գործողությունների պլան B, ինչ որ այդպես։ Դե հիմա ես տեղյակ չեմ, այդ ոչ պլանայից բան հասկացանք, ոչ էլ կարծում եմ պլան B-ի մասին տենց ինձ թույլ կտան որևէ ենթադրություններ անել, այդ գործողությունները պետք է սկսվեին 20 թվականի այն դեպքերից հետո, երբ ռուսները իրենց հիմնական գործառույթները, իրենց հիմնական ֆունկցիաները չեն կատարում, որի արդյունքում մենք կորցրեցինք մի շարք գյուղեր Հադրութում, կորցրեցինք ակնայի հատվածում քարագլուխը, որը մեծ ստրատեգիական նշանակություն ունեցող բարձունք էր, կորցրեցինք հատվածներ քաշաթաղի հատվածից, որոնք եւս ռազմական ռազմավարական տեսանկյունից բավականին լուրջ տարածքներ էին, եւ այդ ժամանակ, չգիտես ինչու, ոչ գործողությունների պլան A ունեին, ոչ գործողությունների պլան B, պարզապես փորձում էին սիրաշահել ռուսներին, փորձում էին չբարձրացնել եւ մաս-մաս Արցախը հանձնել ռուսների միջոցով ադրբեջանցիներին։ Այսօր ինչ պլան B-ի մասին պետք է խոսի Արցախի նախագահ, կներեք իհարկե, իմ համար անհասկանալի։ Իսկ այն, որ միջազգային մանդատ են ուզում այդ նույն ռուս խաղապահների, դա գործի ամենամեծ հիմարությունն է, երբ մարդիկ գնում են Եվրոպա, այն դեպքում, երբ որ Եվրոպան հիմնականում պայքարի է դուրս եկել Ռուսաստանի դեմ ու եվրոպական կառույցներից, Եվրոպայի եվրոպական երկրների իշխանություններից խնդրում են մանդատ տրամադրել ռուսներին։ Ինչի մասին է խոսքը, այսինքն գնալ գայլի մոտ և խնդրել, որ գառներին իրենք տիրություն անեն այն դեպքում, որ դրանք իրար հետ չխոսող երևույթներ են, նույն գործողությունների պլանը իրականացվում էր սկսած 20 թվականից Դավիթ Բաբայան հանճարեղ քաղաքական մտքի ձեռամբ եւ բերանով, որի հետևում բնականաբար կանգնած էր Արցախի գրեթե ողջ իշխանությունները ցավոք։ Իսկ ինչ կասեք, Սամվել Բաբայանը հորդորում է տեղափոխվել պայքարի գործնական դաշտ, առաջարկելով իր տարբերակը, դա Ստեփանակերտ Բաքու երկխոսությամբ ստեղծել փոխվստահության մտնոլորտը, դիմել ՄԱԿ-ին Արցախում ապահովելու միջազգային երաշխավորված խաղապահ մանդատ, վերանայելու Ադրբեջանի անդամակցությունը այդ տարածքով, որը ընդունվել է ՄԱԿ, դիմել Ռուսաստանի Դաշնությանը որպես ԽՍՀՄ-ի իրավահաջորդի, հանգուցալուծելու Արցախի շուրջ ստեղծված իրավիճակը։ Մեծ հարգանք ունենալով Սամվել Բաբայանի նկատմամբ որպես իսկապես հերոս, որպես մեծ ավանդ ունեցող առաջի պատերազմին մեծ ավանդ ունեցող մարդ, որը արժանի է գնահատականի, կներեք, ոչ այնքան լուրջ եմ վերաբերվում որպես քաղաքական ֆիգուրի, որովհետև անընդհատ այդ փաթեթներից խոսելն ու հորժորժելը փաթեթով ներկայացնել, Ադրբեջանը լսելու ցանկություն չունի։ Ականան այդ դերը չափսեն է փոխում։ Ինչ փաթեթի մասին է խոսքը։ Այսինքն մեկ հարց է դրել Ադրբեջանի առաջ կամ մի քանի հարց փաթեթով ինչ է նշանակում։ Քանի դեռ մենք պարտված ենք, քանի դեռ պարտվողական հոգեբանություն է մեր մոտ, քանի դեռ պայքարի դուրս գալու կամք չունի ոչ իշխանությունը, ոչ էլ ժողովուրդը, հետևաբար ուզում ես փաթեթով ներկայացրել, ուզում ես մի քանի հատորով ներկայացրել, ինչ փաթեթի մասին է խոսքը, ինչ փող համաձայնության մասին է խոսքը։ Փող համաձայնությունը Ադրբեջանը միայն հասկանում է Արցախը իր կազմում աշճանաբար կամ արագ հայաթափման մեխանիզմով, ուրիշ որ ուժի միջոցով, ինչպես Ալիևը նոր է հայտարարեց, որ իրենց բանակը վերվել է արդեն բավականին լավ վիճակի։ Ես միշտ դեմ եմ եղել ռազմատենչ հռետորաբանությունից, ուրիշի երեխաների հաշվին կեղծ հայրենասիրությամբ ներկայանալուց, բայց նաև խիստ ցավալի է այսօրվա պարտվողական հոգեբանությունը եւ անընդհատ խուսափելն ու մանևրելը ռազմական գործողություններից։ Ենթադրում եմ, որ այս պահին լայնամասշտաբ ռազմական գործողությունների ականատես չեն լինի, բայց մենք ավելի շատ պետք է պատրաստ լինենք այդ գործողություններին եւ ամեն ինչ ուղենք այդ ոլորտին՝ բանակի վերազինմանը, բանակի վերափոխմանը, նույնիսկ համազգեստներից սկսած կոպիտ ասած, որպիսի պատրաստ լինենք ամեն վատագույն տարբերակին, այլ ոչ թե անընդհատ փորձել ամեն ինչ կուլ տալով փորձել մանևրել ու փորձել հերու պահել պատերազմից, քայքայելով եւ բանակը եւ հասարակության հոգեբանությունը, որը վաղը կարող է իսկապես շատ մեծ գործ անել։ Եթե նայենք հայրենական պատերազմից հետո, համաշխարհային պատերազմից հետո Գերմանիան իսկապես քայքայված, 4 մասի բաժանված, հետո նաև 2 մասի պետություն, որը քարը քարին չուներ, որտեղ տնտեսություն գրեթե գոյություն չուներ, բայց մարդիկ լուր առանց որևէ բան բարձրացնելու շատ արագ վերականգնվեցին եւ մի քանի տարի հետո աշխարհին ապացուցեցին, որ Գերմանիան նույնպես դարձել է եւս դարձավ Եվրոպայի տնտեսական շարժիչ ուժը։
Խոսենք նաև Շուշայի համաժողովից։ Կար ինչ-որ քայլեր, որ կարող էին օգտագործել արցախցիները, թեև նրանք այնտեղ արցախի լրագրողները խաղաղ ակցիա իրականացրեցին եւ կոչ էին անում հենց այնտեղի ներկայացուցիչներին, գտնվողների մի քանի կիլոմետր իջնել այս կողմ եւ տեսնել իրականում ինչ է կատարվում, եւ գիտենք, որ նաեւ լրագրողների միջազգային ֆեդերացիան կոչով հանդես եկավ, նրանք փորձել էին անցնել եւ գալ այս կողմ, բայց փաստորեն խաղապահները եւ ադրբեջանական բանակը թույլ չէր տվել։ Այս միջադեպեր ինչպես կարելի էր օգտագործել նրանց։ Հնարավոր էր նաեւ սա եւս բարձրացնել, որը ցավոք չարվեց, չգիտես ինչու Արցախի լրագրողները չեմ ուզում քննադատած լինել խիստ, համենայն դեպս նրանք ավելի շատ այս վիճակից դուրս բերելու համար իրենց լծակներն օգտագործելու փոխարեն սիրուն ճառեր էին գրել այդ միտինգը, այդ հավաքը ներկայացնելու եւ Կարմիր խաչի առաջ եւ ժողովրդի առաջ այն դեպքում, եւ դա իրականացնում են ընդհանրապես հավաքի կազմակերպիչները, դա իրականացնում են առաջնորդները, դա իրականացնում են քաղաքական ուժերը կամ հասարակական մեծ հեղինակություն ունեցող անձինք, այլ ոչ թե լրագրողները իրենց լրագրողական հռետորաբանությամբ եւ խոսույթով, այսպես ասած։ Այո, կարող էին, կարծում եմ, ոչ գլոբալ մասշտաբով, բայց համենայն դեպս գործողություններ իրականացնել, որը ցավոք նույնպես չիրականացավ Արցախ։ Հիմա եթե արձանագրենք այս ամբողջ ընդհանուր իրավիճակը, 120,000 մարդու իրավունքներ, իրավունք ոտնահարված է, երեխաները թեր ծնվում են, հղիները երեխաներին ավելի շուտ են լույս աշխարհ բերում, այն էլ վիճակը ինչ պետք է անել, կոնկրետ քայլեր, կոնկրետ գործողություններ, եթե դուք լինեիք իշխանության, նորից դուք լինեիք այնտեղ որպես նախագահի խորհրդական, ինչ խորհուրդ կտայիք Արայիկ Հարությունյանին։ Ես որպես նախագահի խորհրդական այլևս երբեք չեմ լինի նախագահի խորհրդական Արայիկ Հարությունյանին, որովհետև որևէ խորհուրդ, որևէ միտք, որևէ կարծիք իմ աշխատած տարիներին չի փորձել ուղղել քաղաքականության մեջ որևէ գիծ, հատկապես գյուղատնտեսության շրջանում, այո, որի ուղությամբ այդ ուղությամբ խորհրդական է, եւ բոլոր ոլորտներում ոչ միայն գյուղատնտեսության նույն պատկերն է ցավոք։ Ինչ կաներ այսօր հիմնական գործոն մասնակցություն ունեցողը եւ շատ թե քիչ հարցի լուծողը դա Հայաստանի իշխանություններն է ավելի շատ, այսինքն որպիսի այս խունտային լրեսնի, որպիսի իրեղեն գործողություններ իրականացնի, դա մեքենաները բարձած, մեքենաները մթերքով եւ վառելիքով ապահոված պետք է շարժվեն դեպի Հագարեի կամուրջը, Կարմիր խաչի եւ ՄԱԿ-ի միջնորդությամբ փորձեն հումանիտար օգնություն հասցնել Արցախին։ Այս պահին գոնե այդքան։ Խոնտ ասելու նկատի ունեք հենց Արցախի իշխանություններին, թե Հայաստանի նախկին իշխանություններին, դաշնակցության մասնակցությամբ եւ այլն եւ այլն, որոնք չգիտես ինչու Արցախ Սարգսյանն էլ հանդես եկավ, չէ՞, հայտարարության։ Արցախ վերջի անգամ երևի մի քանի տարի առաջ են եղել կամ սկի չեն էլ եղել, բայց չգիտես ինչու անդադ Արցախի դրոշներով ու Արցախի լոզունգներով փորձում են ապակայունացնել մեր պետության հիմքերը, փորձում են խարխլել պետության կայունությունը եւ չգիտես ում շահերից ելնելով փորձում են մեր պետության վարկանիշը հնարավորինս իջեցնել։ Ես կողմ չեմ Հայաստանի իշխանությունների վարած քաղաքականությանը, քաղաքական գծին։ Իմ համար Հայաստանի իշխանությունները այն իշխանությունները չեն, որոնք պետք են այս պահին մեր ժողովրդին, մեր պետությանը, սակայն ամեն անգամ նրանց գործողությունները ցույց են տալիս, որ սա ուղղված է ոչ թե գործող իշխանությունների, ոչ թե Նիկոլ Փաշինյանի դեմ, այլ պետության, պետականության եւ պետականության հիմքերի քայքայմանը։ Իսկ ինչ կասեք, որ Սերժ Սարգսյանը բաց նաղմակով դիմեց Բայդենին, Պուտինին եւ Մակրոնին, խնդրելով, որ կանգնեցնեն հումանիտար աղետը, վաղը ավելի ուշ կլինի, նշելով, որ իր գործընկերներին դիմում է այն պատճառով, որ քանի որ այս պահի դրությամբ ինքը արդեն չունի կապի միջոցներ, հնարավորություններ միջամտելու կամ ընդհանրապես այս գործընթացների հետ առնչվելու։ Երբ Սերժ Սարգսյանը այն ժամանակ ուներ այդ հնարավորություններն ու կապերը, դրանք պետք է ինքը ժամանակին օգտագործած լիներ, ոչ թե ուղղակի այսօր քաղաքական դաշտում դեռ Երևանի համար ինչ որ գործողություններ անել։ Այն ժամանակ, որ մեծ հնարավորություններ Արցախում իրավիճակ փոխելու, հնարավորություններ սահմանային գիծը կարգավորելու, հնարավորություն թոնելներ փորելու, այլ ընտրանկային ճանապարհներ սարքելու, երկրորդ, երրորդ էշելոններ, ճակատային էշելոններ
կահավորելու, արևային կայաններ տեղադրելու, էներգետիկ խնդիրները կարգավորելու, դրանք ոչինչ չարեց։ Հիմա, այսինքն որ ոչ մի լծակ չունի, նոր է որոշել օգնության ձեռք մեկնել Արցախին։ Ես եղել եմ թե ապրիլյան քարորիայում առաջնագծում, թե 44 օրյա պատերազմում առաջնագծում, ես տեսել եմ ինչ վիճակում է եղել մեր առաջնագիծը։ Եվ դա Սերժ Սարգսյանի, եւ դա Ռոբերտ Քոչարյանի, եւ դա Լևոն Տեր-Պետրոսյանի, ինչու՞ չէ նաեւ այսօրվա իշխանության ձեռագիրներ, որի արդյունքում մենք ունենք այս վիճակը։ Այսօր դրանից հետո գալու կեղծ հայրենասիրությամբ տոգորված ներկայացնել սրտացավ վերաբերմունք Արցախի փրկության, դա կեղծ կատեգորիա է եւ իմ համար անընդունելի ցանկացած գործողություն նրանց իրականացրած։ Մեզ լսում են նաեւ Արցախում, մեզ դիտում են Սփյուռքում։ Ինչ կասեք ձեր խոսքը։ Վաղը ամեն դեպքում բոլորս էլ, ինչպես այդ օրը, որ Արայիկ Հարությունյանը հայտարարեց, որ երեկոյան հանդես է գալուս որոշակի ուղերձով, ակնկալիքներ ունենք, սպասելիքներ ունենք եւ սպասում ենք այդ հայտարարությանը։ Հիմա ինչ կասեք մեր ժողովրդին։ Սփյուռք, Հայաստան, Արցախ։ Մենք երբեք չենք առանձնացրել, բայց այս պահի դրությամբ բոլորս տարբեր ինչ որտեղ հարթակներում ենք այս պահի դրությամբ։ Արցախը մեկ այլ կարգավիճակում է, սով է այնտեղ։ Ես կոչ որպես կամ խնդրանք մեր ժողովրդին Արցախի ես կորով եւ ուժ եմ մաղթում ու վստահ ասում, որ հարցի լուծողը իրենք են լինելու եւ միայն իրենք։ Ժողովուրդը, միանշանակ ժողովուրդը, որովհետև հույս դնել թե Արցախի իշխանությունների վրա, թե նաև Հայաստանի իշխանությունների վրա մեծ հաշվով այնքան էլ արդյունավետ չէ կամ տրամաբանված չէ, եւ ժողովուրդը ինքը առանց ավելորդ քննադատությունների, առանց ավելորդ մեղավորներ փնտրելու թե նախկինների թե ներկաների մեջ փորձեն իրենց ճանապարհը գտնել, այս ճանապարհը գոնե այս պահի դրությամբ հնարավորություն ստեղծել հումանիտար աղետը կանխելու, որից հետո ժամանակը ցույց կտա գործողությունների պլանը։ Չդատարկել Արցախը, դուրս չգալ Արցախից եւ ամեն ինչ անել, որպեսզի այդ ճանապարհը բացվի եւ երբեք չմտածել այլ ընտրանքային ճանապարհների մասին, բացի Լաչինի միջանցքից։ Այնինչ որ հայտարարում է եւ առաջարկում են ադրբեջանցիները, Բայրամովը եւ նույնիսկ Շարլ Միշելը այդ մասին խոսեց։ Իսկ ինչ ակնկալիքներ ունենք այսօր նաեւ փաստորեն Արարատ Միրզոյանը պետք է մեկնի Իրան, ինչ է այնտեղ քննարկվելու, այնտեղից ինչ ակնկալիքներ ունենք։ Իրանը մեր լավագույն երևի միակ ամենավստահելի հարևանն է, որի վրա կարելի է հիմնվել, հույս դնել, որը ցավոք մենք տարիներ շարունակ չենք օգտագործել։ Ցավոք մենք Ռուսաստանի ազդեցության դաշտում փորձել ենք երկրորդել Իրանի դերը, որը ոչ պակաս կարևոր եւ արժանի պետություն է եւ շատ ավելի մոտ հարաբերությունների շրջանակ պարունակող պետություն մեր հետ, որը մենք չենք օգտագործել։ Անկախ Հայաստանի իշխանությունների այսօրվա ներքին դաշտում գործող ոչ իմ համար ընդունելի քաղաքականությունը, արտաքին հարտակում, արտաքին հարաբերություններում շատ ավելի արդյունավետ են գործում, շատ ավելի անկախ են գործում համեմատած նախկին տարիների եւ նախկին իշխանությունների, որը ես ողջունում եմ եւ կարծում եմ շատ մեծ ակնկալիք Իրանի իսլամական հանրապետություն մեկնելու եւ բանակցությունների ընթացքից չունեմ, բայց չեմ կարծում, որ դրանք իրենց նաեւ դրական ազդեցությունը չեն ունենա հարցի լուծմանը։ Պարոն Գալստյան, շնորհակալություն եմ հայտնում այս մեր տաղավարում հյուրընկալելու համար, փորձենք, ինչպես դուք եք ասում, արցախցիներին եւս մեկ անգամ հորդորել, որ հույսները, ամեն դեպքում հույսը ամենավերջում է մահանում, մենք իրենց կողքին ենք հնարավորինս, բոլոր ամեն մեկս փորձում ենք մեր աշխատանքի հնարավորության սահմաններում նրանց աջակից լինել։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հիշեցնենք, որ իմ հյուրներ Արցախի Ռամկավար Ազատական Կուսակցության նախագահ քաղաքագետ, Արցախի Հանրապետության նախագահի նախկին խորհրդական Բարդուղ Գալստյանը։ Հետևենք զարգացումներին, հարկ լինելու դեպքում նորից կհանդիպենք այս տաղավարում։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում ձեզ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևենք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։